Հա ճախ մեր քաղաքական գործիչները եւ այլն որ խոսում են Ղարաբաղի մասին կոնկրետ Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի մասին, բայց մի շատ կարեւոր իրավունք մոռանում են՝ մարդկանց կյանքի իրավունքը։ Եվ այստեղ այս խնդիրների մեջ ինչ որ այստեղ խոսվեց ամենա դա համարվում է ամենաբարձր արժեքը՝ կյանքի իրավունքը։ Եվ այստեղ ինչ որ մենք տեսանք, սա ես մի անգամից ավելին կասեմ, ամենամեծ վտանգված է կյանքի իրավունքը, որից բխում են մնացած ամեն ինչ ազգային եւ այլն եւ այլն։ Եվ եթե մենք ուշադրություն ենք դարձնում կայսրություններ եւ հատկապես ռուսական կայսրության համար, այսօր էլ իրենց համար մարդու կյանքը որևէ արժեք չունի։ Մենք պետք է նայենք նաեւ մի հատ հետադարձ հայացքցենք մեր երկրին, մեր պետությանը։ Ի վերջո այս մարդիկ, Տիկինը, որ պատմեց, այս փորձություններով որ եկան, ինչքան փախստականներ Բաքվից եկան, ինչքան ազատամարտիկներ, որ կրվեցին, վիրավորվեցին եւ այլն, արդյոք նրանք իրենց զգացին այս Հայաստանի լիարժեք քաղաքացի։ Արդյոք մենք մարդասիրական վերաբերվեց մեր իշխանությունը այդ բոլորի նկատմամբ, թե սկսվեց իրենց յուրայինների եւ այլի նկատմամբ իշխանության զավթումը եւ այսօր այս վիճակ, երբ որ հուսահատ վիճակ է տիրում Հայաստանում։ Սա շատ կարևոր խնդիր է, որովհետև եթե մեր պետությունը գոնե այդ մարդկանց նկատմամբ լիներ, նրանք զգային իրենց որպես քաղաքացի, այսպես ասեմ, լրիվ իրավիճակ ուրիշ կլիներ։ Ես ինչու համար եմ սա ասում, իմ սիրտը ցավում է, որովհետև այդ նույն բանը այսօր է շարունակում։ Երբ ես խոսում սիրացի, սիրահայերի հետ, նույն ձևով անտեսված եւ նույն այդ բանի չինովնիկական կոռուպցիայի եւ այլ դիտակ ճկած մարդիկ են, սիրտս ցավում է, տաքսու վարորդի հետ խոսում սիրիահայ, ասում է՝ իզուր Թուրքիայում չմնացի, ասում է՝ այստեղ նոց են վարվում, շատ բան պատմեց։ Սա մի կողմից, մյուս կողմից ես ինչ եմ ուզում ասել, այսքան որ խոսվեց ռուսական ազդեցության մասին, բայց ո՞վ է մեղավոր, ռուսներն են մեղավոր, թե մենք մեզ համուզել ենք, մեր մեզ միֆ ենք ստեղծել, մեր ամբողջ պատմագրությունը մեզ տրկացրել է, որ ինչ որ Ռուսաստանը մեզ փրկել է եւ մեզ դարձրել է անուշ։ Գիտեք ինչ է, այդ ամբողջ պատմությունը, որ մենք անցել ենք խորհրդային տարիներին, դա մեզ, չգիտեմ, ինչ բառով ասեմ, ամորձահատել է։ Գիտեք, այո, եւ մեզ դարձրել է մի, գիտեք ինչ, ոչ թե մեծ, այսպես ասած, հավակնություններ ունեցող ազգի, որ մենք հավակնություններ ունենք ինչ-որ բանի հասնելու, այլ մի կերպ ինչ-որ ռուսի թեպիտակ քաշեկող մի հատ խեղճ ճուկրակի։ Եվ այսօր էլ, երբ որ մենք, երբ որ նայում ես, նույն պատմաբանները, նույն Չարաբաստիկ Միկոյանի մասին, ինչ էս Ռիստիկի Խարատյանը, զարմանալի է, այդ նույն պատմաբանները եւ այլն խոսում են, փառաբանում են այն մարդուն, որը Հայաստանի գցել է այսօրը, եւ չկա բանավեճ, այսինքն չկար այն խորհրդային տարիներին։ Ես գիտեք ինչ է, ինձ համար ամենամեծ ազգային արժանապատվության, այսպես ասած, ոտնահարումներից է եղել, ես հիշում եմ 98 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականի հետ կապված Ռուսաստանից վերեմյան ցույց է տալիս Ելցինի խոսքը։ Ասում է, ես շատ եմ ցավում Լևոն Տեր-Պետրոսյանի իմ ընկերներ, Լևոն Ակոպիչ, ինչպես ինքներ ասում, լրագրող հարցնում է, իսկ հնարավոր է, որ Հայաստանը իր պրոռուսական ուղղությունը փոխի։ Նա ասես նայեց արհամարանքով, ասես Կուդանի ձենուցը։ Մենք ենք մեզ պահել այդպես, որ նրանք այդպես են վարվում։ Գիտեք, սա շատերի մոտ այնպիսի տպավորություն է ստեղծում, որ մենք փոքր ազգ ենք, չենք կարող եւ այլ եւ այլ, ոչ, փոքրությունը չի սա, սա պատիվ չունենալն է, մեր վերնախավի պատվազուրկ լինելն է, որ մեզ հետ այսպես են վարում։ Երբ որ գալիս է Կիսիլովը եւ իրեն իրավունք է վերապահում պատգամավորին դաստալ, ուրեմն մենք թույլ ենք տվել, որ այդ մարդը գա այդտեղ, եթե նա իմանար պատիվ ունեցող մարդիկ է, նա իրեն այդպես թույլ չէր տա։ Եվ այստեղ մի շատ կարևոր հարց կա, տեսեք, այ Տիկի Խարատյան, վերջապես սկսվել է դա, ես միշտ եմ ասել, ինչի չեն հրապարակվում իրական պատմությունները, բանը, եթե այդ 49 թվի եւ այլնի մասին։ Այսօր ռուսները խոսում են եւ թաթարները խոսում են 49 թվի բռնակցված 44-46 թվականին արտաքսված թաթարների մասին, չեչենների, հայերին, որ 49 թվին ակսրել են, ոչինչ չի ասում, ամեն ինչ լավ է եղել։ Գիտեք, սա այս պատմությունը չիմանալ եւ միակողմանի անընդհատ էս անելը, գիտեք ինչ է արել, անվստահություն է մտցրել մեր ազգի նկատմամբ, անվստահություն, եւ այս անվստահության, նույն Ղարաբաղի պատերազմ ուղղակի զարմանալի, ես ինքս ցավոք սրտի մասնակից չեմ եղել, բայց շատ լավ գիտեմ ինչ է կատարվել այնտեղ։ Եվ այստեղ արդեն ես չեմ ուզում մասնակիցներն ասացին, հետո որ չէին ասում ինձ զանազան մարդիկ, դե լավ, մենք ոչ էինք կարող հաղթել, ռուսները չլինեն ու մենք չէինք կարող հաղթել։ Այս թերարժեքության զգացողությունը, որ մտել է մեր մեջ, ես չգիտեմ, ամեն ինչ պետք է անել այս թերարժեքության, որովհետև ես ձեզ ասեմ, մենք, եթե մենք այս թերարժեքության զգացումն ունենք,
եւ միշտ քծնելու ենք ռուսներին, նրանք միշտ մեզ օգտագործել են հոգուտ իրենց նպատակներ, ես իրենց չեմ մեղադրելու, ես մեղադրել եմ մեզ։ Երբ որ մենք լինենք հպարտ, երբ որ կարողանանք մենք նրանց հակազդել, այդ ժամանակ գուցե նրանք դառնան մեր դաշնակիցը, այսօր մենք նրանք մեր դաշնակիցի չենք։